Փետրվարի 3-ին եւ լույս 4-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում արցանագրվել է լարվածության աճ։ Հակառակորդը 60 եւ 82 մմ-անոց ականանետերից, հան 17 տիպի նռնականետերից եւ տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 50 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով շուրջ 250 կրակոց։ Շփման գծի արևելյան եւ հյուսիսարևելյան ուղղությամբ ադրբեջանական զինուժը 60 եւ 82 մմ-անոց ականանետերից արձակել է ընդհանուր առմամբ 98 հարկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը վստահորեն իրականացրել են իրենց առջև դրված մարտական խնդիրը և անհրաժեշտության դեպքում դիմել պատասխանատվությունների։ Սահմանադրության նախագծին դեմ հանդես եկող ազգային վերածնունդ կուսակցության ղեկավար Հայկ Խանոմյանը հանդիպմանը ներկայացրել էր քարոշչական թերթիկով. «Իշխանությունը քոնն է, միզի չիրայն ուրիշին, քվեարկիր դեմ են»։ Հայկ Խանոմյանի կարծիքով Արցախում սահմանադրական փոփոխությունների կարիք չկա, գործող սահմանադրությունն ի վիճակի է ապահովել երկրի բնականոն զարգացումը։ Դրա անհրաժեշտություն չկա, գործող սահմանադրությունն է թույլ է տվել թե քաղաքական համակարգին, թե բոլոր կառույցներին աշխատել։ Հետո 10 տարի մեկ սահմանադրություն փոխելով մենք հարված ենք հասնում ինստիտուտներին։ Անդիմադիր դաշտ ներկայացնող քաղաքական գործիչը հերքում է շրջանառվող տեսակետը, թե սահմանադրական բարեփոխումների շնորհիվ վերականգնում է Արցախի Հանրապետություն անունը։ Բանախոսի կարծիքով ոչ մի արգելք չկա, որ երկիրը հռչակվի Արցախի Հանրապետություն, գործող սահմանադրությունը տալիս է այդ հնարավորությունը։ Գործող սահմանադրությամբ գրված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն անունները նույնականը։ Նախագծում գրված է Արցախի Հանրապետություն և Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն անունները նույնականը։ Հետևաբար ոչ մեկը չի արգել, որպեսզի իրենց մարդիկ կոչեն Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ կամ Արցախի Հանրապետության վարչապետ։ Սահմանադրական փոփոխությունների դեմ հանդես եկող քաղաքական ուժի ղեկավարն այն կարծիքին է, որ այս փոփոխություններով ժողովուրդն ավելի է հեռացվում որոշումներ ընդունելու գործընթացից։ Այսինքն ժողովրդից վերցել են մեկ իրավունք ևս ուղղակիորեն համայնքապետ ընտրելու։ Երկրորդ, այս սահմանադրության նախագծով նախատեսվում է, որ այնուհետև սահմանադրական փոփոխությունները տեղի են ունենալու ոչ թե հանրաքվեի, այլ ազգային ժողովի միջոցով։ Չլինելով միակը ոչի ճամբարից, Հայկ Խանոմյանը սահմանադրության նախագծի քարոզարշավին մասնակցող առայժմ միակ ընդդիմադիր ներկայացուցիչն է, ով օգտվելով իր սահմանադրական իրավունքից կոչ է անում ոչ հասել իր իսկ բնորոշմամբ անձի քաղաքական իրավունքները սահմանափակող սահմանադրության նախագծին։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, օր։ Առաջարկող սահմանադրության նոր նախագծում տեղ գտած կարևոր փոփոխություններից մեկն էլ այն է, որ ամեն 2.5 տարի մեկ ստիպված չենք լինի երկրում անցկացնել ընտրություններ, նախագահական կամ խորհրդարանական։ Կարմիր շուկայում հանդիպման ժամանակ պարզաբանումներ տվեց Ազատ Հայոյնի կուսակցության ղեկավար վարչապետ Արայիկ Հարությունյանը։ 15 թվականին ունեցել ենք պարլամենտական ընտրություն, 17-ին սպասվում է նախագահական, հետո 20-ին պարլամենտական, 22-ին նախագահական, որը նաև քաղաքական բարդություններով, այսինքն քաղաքական ճգնաժամների իր մեջ պարունակում, դրա համար առաջարկող սահմանադրությամբ մենք ունենալու ենք ընդամենը 5 տարի մեկ ընտրություն, մի օր ընտրություն, և այդ օրը ընտրելու ենք և պարլամենտ, և նախագահ։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաև Արցախի Հանրապետության իրավազորության սահմանների մասին։ Սահմանադրության նոր նախագծում ամրագրված է, դրա հետ կապված բոլոր փոփոխություններն իրականացվելու են հանրաքվեյով, արցախայությունն է որոշելու։ Մայր օրենքի նոր նախագծում տեղական ինքնակառավարման փոփոխությունների մասին Ազատ Հայոյնի կուսակցության ղեկավարը խոսեց նաև թաղավարձիների և հարևան գյուղերի բնակիչների հետ հանդիպման ժամանակ, ինչ վերաբերում է համայնքների խոշորացմանը, Արայիկ Հարությունյանը դեմ է։ Կրճատումներին դեմ ու վերգյուղում այդ համապատասխան հաստիկները կրճատվեն, բայց նույնիսկ ասում կողմում վերշրջանի ղեկավարը ընտրվե, ծախ շրջանով հավաքվին, ընտրին շրջանի ղեկավարը, տա կլինի ուղակի կամ անուղակի, ուղակին վերնավեր թեկնածուների միջև ընտրում, անուղակին ընտրում են շրջանային խորուրդ, օրինակ ամեն գյուղից մի հոգի ընտրում են, խոշոր գյուղերից մի քանի հոգի, որն էլ ընտրի շրջանի ղեկավարը, որը շրջանը արդեն համայնքային իրավունքի տերա լինելու, իր բյուջեով, իր ամեն ինչով։ Սա մոդելները, որը հետո պետք է մենք քննարկենք։ Նոր սահմանադրությանն այո ասելու քարոշության շրջանակներում Արայիկ Հարությունյանի վերջին կանգառը ավետարանոցում էր։ Կառավարման արդյունավետության բարձրացում, երկրի ինքնիշխանության ամրապնդում, ժողովրդավարական գործընթացների զարգացում, մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների երաշխավորման ու պաշտպանության առավել արդյունավետ կառուցակարգերի արմատավորում, այս և այլ շատ հարցերին է լուծում բերելու մայր օրենքի նոր նախագիծը, վստահեցնում է Արայիկ Հարությունյանը։ Անհրաժեշտությունը սահմանադրության փոփոխության հեչ պայմանավորված չէ որոշ կամ մարդու, կոնկրետ մարդու
իշխանությունում մնալու, ընտրվելու իրավունքով։ Դա չի էլ քննարկել երբևէ։ Ընդհանուր առմամբ կլասիկ սահմանադրություն է, նման սահմանադրություն մոտորապես ընդունել է Հայաստանը։ Ես նշեցի տարբերությունը Հայաստանի և մեր։ Այն է, որ Հայաստանում առաջին դեմքը երկրի գերագույն գլխավոր համանատարը լինելու է վարչապետը, որին ընտրելու է պարլամենտը։ Մեր առաջարկությամբ այդ անձը լինելու է նախագահ, որին պետք է ընտրի ժողովուրդը։ Հանրաքվեի մասնակցելը մեր բոլորիս քաղաքացիական պարտքն է, Արայիկ Հարությունյանը կոչարեց անտարբեր չլինելու ցուցաբերել ակտիվություն։ Գենադի Երեմյան, Մերժո Մարտիրոսյան, օր։